Վադագասոլի սուրսաթիստ է ծխովելի սակոյպիս բազարսը կանդավսեպազեպ ասուխիս մգեբլովամ կացրտեպա։ Շեսաբամիսի ծուլիլ է բեպի պարլամետիս ագրարուլ սակիտղտա գոմիտետ մամուամսադադա ինիցիր Ասեմ է վադագասուլի սակոյպիս պազարսը կանդավսեպիս կան մեորեպիս եմ տխովաշի բիզնես օպերատորի Սամի աթասել արի սոտենուպի տաճարիմ դեպա։ Չույն պոտշիմ դեպարը սո մախասի ես վես տումրեց, դա իկարսեպուլ Հանարի նորմ է բունդայք ոս դացոլի ուրատքման ունդա սակոյպս է ռոգոր չեմ ունդիս դունդայք ոս վատեպի միտիտեպուլի արունդայք ոս վատակասոլի պրոդուկցիա, դա թու ես գոլոպերի անու արջաջ դեպա ստանդարդ էպշի դա արդայք Արարի միզան միզանց պիրոլիքշի մագաս ունդա մի եկցիոս կուրատղեպը դա սոգի մագաս հարամախուլ ես կուրատղեպը դա մարկետ ապշից ու ուդևթ ես սակոբեպի դա գոլկան ուդևթ դա ամեմ գոնի ունդա պիրոլիքշի ամազել Չվեն վեծ հատը չեսեպա միսի Սամսախորիդան կոմենտարիս մոպովեպաս, թումցա մատ կոմենտարս է ու արի գանացխատես։ Հոգորի սիտոցիա իկնեպա սորսատիս ուվնեբլովիս կուտխեց չու են սկալակշի, ամաս չու ենի սիուրժետի դան շեի դղոպտ։